Չէ, սա թաղամաս դե երիտասարդ թաղամաս է, աջող թաղամաս է, մենք ունենք, չէ, ես պաշտոնապես հայտարարում եմ կրթության գիտության նախարարի եւ մեր լորու մարզպետի գահատուկ հանձնարարականը հատուկ ցուցումը կարգադրություն կասեք, հրաման կասեք, ինչ կասեք։ Վերջին զանգը որպես այդպիսի միջոցառում դպրոցներում թույլատրվում է կատարել, դե մարդիկ 11 տարի ավարտել են, միջոցառում են անում, իրենց շնորհակալություն հայտնում իրենց մանկավարժներին, ծնողներին, բարերարներին եւ այլն, այդ միջոցառումները չի արգելում, սակայն քեֆ բոլոր տեսակի այն միջոցառումները, որոնք կապված են դրամահավաքության հետ, արգելված է նախարարի հրամանով եւ մեր մարզպետի կարգադրությամբ, այսինքն ի գիտություն ծնողների քեֆերը կանեն այն ժամանակ, երբ որ իրենց աշակերտները միջնակարգ կրթության ատեստատները կստանան, դպրոցը նրանց կհանձնի այդ ատեստատները, շնորհակալություն կհայտնի, որից հետո կարող են ծնողները, աշակերտները քեֆ կանեն, թե ինչ միջոցառում կան, դա իրենց գործն է, սակայն մինչև հունիսի քննությունների ավարտը այդպիսի միջոցառումներ արգելված է։ Բալանսը պետք է հավասարապես պահպանվի։ Բառը մյուս օրը